Մարդու իրավունքների առաջին պաշտպան, ընդդեմ իրավական կամայականության հասարակական կազմակերպության նախագահ Լարիսա Ալավերդյանի համար հետաքրքիր է, թե ինչու ենք մենք վախենում Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի միջև մաքսակետի հնարավոր բացումից, նշելով, որ մաքսակետ եղել է դեռ շատ վաղուց և այսօր կարևորը այլ խնդիր է։ Հայաստանը պետք է հստակ ասի, որ իր փաստացի հարաբերությունները և տնտեսական կապերը և որևէ մեկ խոչընդոտ պետք չունենան հակառակը, Արցախը պետք դրանից շահի, նույնչափ ինչչափ պետք ասում են շահի Հայաստանը։